Pirlus Prime Residence Երևանի նոր կենտրոնը Արգելի այնակիցներ, եթե ժամանակին այսպես կոչված խաղաղության պայմանագիրը ներառում էր Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների ողջ սպեկտրը, ապա ժամանակի ընթացքում դրա կնճռոտ դրույթները դուրս բերվեցին փաստաթղթից եւ առանձին քննարկումների դաշտ տեղափոխվեցին։ Ի սկզբանե այդ պայմանագրի առանցքային դրույթներն էին Արցախի հարց, տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակում եւ սահմանային ճշգրտումներ։ Արցախի հարցն իշխանությունը հետևականորեն փորձում է հուղարկավորել, այն հանձնելով եւ թիման միջազգային ու ներհայաստանյան օրակարգից հանելով։ Իեջուկս գործող կառավարիչների ինքնապաշտպանական հակադարձումներին փաստական առումով ակնհայտ է, թե ով եւ ինչ արեն դեմ Արցախի եւ այնտեղ ապրող մեր հայրենակիցների։ Ու այս առումով կարծում եմ բանավեճ չի էլ կարող լինել։ Երկրորդ, չնայած այն հանգամանքին, որ ռեգիոնալ ապաշրջափակման թեման, որն Ադրբեջանն ու Թուրքիան ներկայացնում են որպես միջանցքի խնդիր, պայմանագրի փաստաթղթից դուրս է բերվել ու առանձին քննարկումների դաշտ տարվել, այնուամենայնիվ դրա զուգահեռ քննարկումներն ու հնչող պաշտոնական հայտարարություններն այդ առանցքի պարնորդական կազմակերպությունների կողմից հնարավոր վերահսկման վերաբերյալ ցույց են տալի, որ ըստ էության խնդիրը միջանցքային տրամաբանության մեջ է հանգուցալուծվելու։ Միամիտ պետք է լինել կարծելով, որ գտնվելու են պահնորդական կազմակերպությունները, որոնք որևէ արտաքին ազդեցության չեն ենթարկվելու։ Երրորդ, սահմանային ճշգրտումների շուրջ ստեղծված իրավիճակը ցույց է տալիս, որ միջև այս պահը գործող մոտեցումը, երբ Ադրբեջանը բանակցությունների կամ ագրեսիայի միջոցով իր ձևով չակերտավոր ճշգրտումներ էր անում, իմ ամրագրումն է ստացել նաև երկկողմ հաստատված կանոնակարգում։ Ինչու եմ այդպես ասում, որովհետև կանոնակարգով հնարավորություն է ստեղծված, որպեսզի Ադրբեջանը իր նախապայմանները եւ շանտաժային գործիքակազմը շարունակի նախընտրել ուղղություններում Հայաստանից կրկին տարածներ եւ ազդեցության գոտիներ փոքի, իսկ թե ինչ կլինի վերջում, արդեն կարելի է եզրակացնել։ Ադրբեջանի հետ բանակցությունների գործընթացն այս ժամանակահատվածում ընդգծված նախընտրական դրամաբանության ներքո է, եւ սա արտահայտված է նաեւ հայաստանյան իրականության մեջ եւ հայաստանյան իշխանությունների նաեւ վարկագծում։ Տպավորությունն է այնպեսին է, որ հայաստանյան իշխանությունը փորձում է ընտրական պրոցեսներ ընդառաջ, կարևոր չէ թե դրանք հերթական թե արտահերթ կլինեն, ստանալ մի փաստաթուղթ, որտեղ թեև Ադրբեջանի հետ բոլոր խնդրահարույց դրույթները չեն ներառի, սակայն դրա վրա, սևով սպիտակի վրա մեծատառով գրված կլինի խաղաղության պայմանագիր։ Հետո ինչպես նախորդ շրջափուլերում է եղել, մարդկանց կմոլորեցնեն, հայտարելով թե խաղաղություն ենք բերելու, սակայն իրականում ինչպես նույն իշխանության ղեկավարներ խոստովանում, երաշխիք չկա, որ դրա ստորագրումից հետո նոր ավելի դաժան պատերազմ կլինի։ Ինչպիսին է իրականությունը։ Սուտ, կեղծիկ, հանցավոր գործունեություն կամ անգործություն, որը նոր ական է Հայաստանի պետականության համար։